Նրա երգերը բոլորի շուրթերին էին տասնյակ տարիներ։ Դրանք այսօր էլ չեն կորցնում իրենց տիեզերական հմայքն ու յուրահատկությունը։ Արնոյին դեպի երաժշտություն ուղորդեց մաթեմատիկոս հայրը, հետո դեռևս մանկապարտեզի տարիքում նրա երաժշտական տաղանդը նկատեց ու խրախուսեց Արամ Խաչատրյանը։ Բաբաջանյանը հասցրել է տպավորել նաև Չարենցին, հետո կոմպոզիտորի գլուխգործոցները պիտի համաշխարհային ժառանգություն դառնային։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար։ Սիրո դար, Բաբաջանյանի մասին պատմող փաստավավերագրական ֆիլմը կրկին էկրանին է նրա 102 ամյակի առիթով։ Давным-давно хотел сделать что-то посвященное Арну Арутюновичу, потому что он один из моих любимых композиторов. Ես շատ վաղուց էի ուզում ստեղծել մի բան, որը նվիրված կլիներ Արնո Հարությունովիչին, որովհետև նա իմ ամենասիրելի կոմպոզիտորն է դեռ վաղ տարիքից։ Ես շատ եմ սիրում նրա երգերը, կարելի է ասել, մեծացել եմ այդ հնչյունների ներքո։ Հանդիպեցինք Արնո Բաբաջանյանի որդու Արայիկ Բաբաջանյանի հետ, քննարկեցինք, խոստացավ, ինչով կարող է օգնի։ Հեշտ չէր, բայց ամբողջ ընթացքում մեզ վերևից ինչ-որ բան կարծես թե օգնում էր ի վերջո կյանքի կոչելու մեր գաղափարը։ Տիգրանին վաղուց եմ ճանաչում, այսինքն Տիգրանի հայրը իմ մանկության ընկերն է, հետո պատահաբար իմացա, որ այսպիսի ֆիլմ է նկարահանվել, և գործի բերումով հանդիպեցինք հանրային ռադիոյում, որոշ նկարահանումներ, հարցազրույցներ արվեց այնտեղ, ու բավականին շատ հարցազրույցներ, ձայնագրություններ գտանք այնտեղ, որ շատ կարևոր դեր խաղաց ֆիլմում։ Սիրո դարը ցուցադրվեց Երևանում ռուսական տանը, մշակույթի գործիչներին, նրա արվեստի սիրահարներին եւս մեկ անգամ պատմելով, որքան հանճարեղ էր նա, որքան փառահեղ է Բաբաջանյանի ուղին։ Мы считаем, что Арно Бабаджанян, безусловно, великий армянский композитор, но и... На Ихарке Харчаковор хай композиторе, բայց ես կարծում եմ Բաբաջանյանը մեր բոլորինն է, ինձ համար նրա ունը շատ հարազատ է, դրական հիշողություններ է արտնասնում, փոքր տարիքում ես ունեի Բաբաջանյանի բոլոր ձայնասկավարակները, ես մեծացել եմ նրա երաժշտության ներքո։ Ֆիլմում Բաբաջանյանի կերպարը Արթուր Պապիկյանն է մարմնավորել, ասում է հեշտ չէր կերտել մեծ կոմպոզիտորին, օրերի տքնաջան աշխատանք ու նվիրում էր պետք։ Արտակնապես նմանությունը մի ուրիշ բան է, իսկ հոգեպես մտնել այդ մարդու ներսը, դա լրիվ ուրիշ բան է, ես փորձել եմ մոտենալ։ Բաբաջանյանի նվիրված երեկոն եզրափակվում է մեծ կոմպոզիտորի հայտնի ու սիրված ստեղծագործություններով։ Зимнем парке да поля так грустны, Липы просят подождать до весны. Հերմինե Ղարիբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն.